Գշարունակենք մեր հաղորդումը։ Հայգազյան համալսարանը գնաց է հիմնադրության 60-ամյակը։ 60-ամյակի պաշտոնական մեկնարկը կատարվեցավ հիմնադիրներու օրվան հանդիսությամբ։ Հանդիսությունը տեղի ունեցավ նաև իվադիվ եւ իհարկանք լրակրող Ղասան Թուայնի եւ լրակրող լուսանգարիչ Հերի Կունդակչյանի։ Համալսարանի 60-ամյակի ծերնակներու մասին հավելյալ լուսաբանություններ ստանալու համար այժմ մեր դաղավարը հյուրընկալենք Հայգազյանի հանրային գաբերու պատասխանատու Միրա Յարդեմյանը։ Բարի եկած ես, Միրա։ Միրա, արդյոք ինչ է նախ Հայգազյան համալսարանի 60-ամյակի նշանապանը։ Ուրեմն այս տարի, ինչպես գիտեք, մեր 60-ամյակը կնշենք, մեր նշանապանը այս տարվա համար «Բարձանք մեր վաստակով»։ Ուրեմն ինչու այս նշանապանով մեջտեղ եկանք, շատ վաճառներ կա, որ մենք կբարձենանք մեր վաստակներով։ Առաջինը Հայգազյանի էությունն է, ինքնին անհրաժեշտություն մնե սփյուռքի մեջ։ Այսօր Հայգազյանը միակ հայկական գրթական բարձր հաստատությունն է, որ կգործի սփյուռքի մեջ Հայաստանեն դուրս։ Աթին ակադեմական կետնի վրա Լիբանանի մեջ Հայգազյանը կհամարվի լավագույն համալսարաններեն, նկատի ունենալով զորավոր մրցակցությունը, այսօր իր հարբավը արձանագրած է եւ արդեն իսկ իր առաջին տասնյակի մեջն է իր լուրջ ակադեմական պրոգրամներով եւ իր մաքուր մթնոլորտով։ Ունիք նաև բարձանք կսկանք մեր ուսանողներով եւ շրջանավարտներով, որտեւ իսկապես ասոնք իրենց վաստակով է, որ վերացան Հայգազյան համալսարանի բարձր ուսումին եւ արդեն իսկ այսօր իրենց վկայականներով կգործեն դարբեր ասպարեզներու մեջ, Լա Լիբանանի մեջ, Լա Արդասահմանի մեջ, մեզի միշտ բարձանք բերելով լալով մեր դեսպանները համայն աշխարի մեջ։ Անցին նորեն բարձանք պատճառները մեկը, որ բարձանք կսկանք Հայգազյանի համալիրն է։ Այսօր Հայգազյանը կփականա 6 շենքերը եւ համալիրը կգտնվի Լիբանանի մայրաքաղաքին Գետրոնական շրջանի մեջ։ Շատ լավ գիտենք, որ դժվար բան է այսօր Գետրոնական շրջանի մեջ ցերկ ցկել համալիրը։ Հայգազյանը կփականա 6 շենքերը եւ այս 6 շենքերեն երկու հատը Լիբանանյան ժառանգություն ունեցող բնույթի շենքեր են։ Այսօր երբ բեդությունը գարտմա արիտներով չի գրնար բահբանել այսպիսի արժեքով շենքեր, այսօր Հայգազյանը ցերկ ցկած է այսպիսի շենք եւ գբահվանե Լիբանանյան ճարտարապետական ժառանգություն ու բնույթ ունեցող երկու շենքեր։ Վարսկենիտ գադար Միրա, մախտենք, որ ոչ միայն գետրոնական վերութի մեջ, այլև դարածվի նաեւ շրջաններուն մեջ։ Ինչու՞ չէ։ Լավ, Միրա, 60-ամյակի ծերնարկները սկսան հիմնադիրներու օրվան հանդիսությամբ։ Արդյոք ինչ կրնա փոխանցել այդ հանդիսության մասին։ 60-ամյակի բացումը առաջին ծերնակներ, որ նշեցինք, հիմնադիրներու դոնը, հիմնադիրներու օրը, մեծաշուկ ծևով նշվեցավ բացումը, դերետվական նախարարին հովանավորությամբ։ Այս առիթով մենք մեծարեցինք Լիբանանեն երկու թեմքեր, անդարձ կացած երկու թեմքեր, առաջինը մամուլի նահատակ Ղասան Թուայնի, իսկ երկրորդը հայտնի եւ բարբետ ֆոտոլրակրող Հերի Կունդակչյանը։ Լավ, Միրա, ինչ են արդյոք 60-ամյակի մնացյալ ծերնարկները։ Դագավինասիկա առաջին ծերնարկը եւ մեկնարկ կհամարվի։ Այո։ Մեկնարկը ուրեմն հիմնադիրներու օրն էր, նախ ունինք շարքը գործունեություններ եւ ծերնարկներ, որ պիտի լան դարի շրջանի ընթացքին ծերնարկները եւ գործունեությունները բազմապնույթ են լա աշագերտական կետ, ուսանողական կետնի վրա, լա ընկերային կետնի վրա եւ ակադեմիական կետնի վրա։ Այս բոլոր ծերնակներուն զանազան հյուրեր պիտի հյուրընկալենք արդասահմանեն եւ հայրենիքեն, որ հատկապես հադուկ ծևով ներկա պիտի գտնվին աս արիտները մեր հետ բաժնեցելու։ Գուզեմ նշել գարեվորակույն ծերնակները, որ ներ շրջանավարտից հանդեսը, որ պիտի լա ամարվա ընթացքին շարք մջաշկերույթներ ընտրիկներ, որ պիտի լան Կալիֆոռնիո մեջ, Լիբանանի մեջ եւ արաբական ծովի Դուբայի մեջ հատկապես, պիտի ունենանք խորհրդաժողովներ, պիտի ունենանք շարք մհրադարագություններ։ Լավ, Միրա, 60 դարվան փեղուն, իսկապես փեղուն եւ արդյունավետ աշխատանք են յետք։ Արդյոք ինչ տեսլական ունի Հայգազյանը։ Անշուշտ 60 տարի հետ մենք հերանգարը միշկա նոր դեսլագան, այսինքն նորություն մեջ է, մեր դեսլագանը հաջորդ հանգրվանին այն է, որ նախ եւ առաջ մեր սկսնական հավատարիմ մնանք մեր սկսնական առաքելության, որն է պատրաստել եւ գերդել աբակայի հայ
հայ ուսանողները, հայ աշակերտները, որբեսի անոնք լան մեր աբակայի ղեկավարները, լան դաստիարակներ, դնորեններ, ուսուցիչներ, ասկային գործիչներ եւ այլն։ Եւ այս մեկը գտերսեւորվի մեր հատկացուցած գրտանպաստներով, որ այսպիսի ջյուղերու ուսանողներուն ավելի բարձր գրտանպաստ կդրվի հատկապես։ Երկրորդ բանը մեր հերանգարը ավելի ամրապնդել մեր հարաբերությունները մեր շրջանավարտներուն հետ, որ այսօր արդեն իսկ բոլոր աշխարհի մեջ են, հատկապես Միացյալ Նահանգներու մեջ, Լիբանանի մեջ եւ Արաբական Ձոցի։ Պիտի ընդունվի, պիտի օգտվենք անոնց փորձառութենեն, պիտի ընդունենք անոնց հարաբերական գաբերեն, անոնց նյութական օժանդակություններեն եւ դարբեր փորձառություններ են։ Լավ, Միրա, շատ հագիրջ կերպով, եթե անդրադառնաք, արդյոք որ ինչպիսի մարդահրավերներ գտիմակրավի համալսարանը։ Մարդահրավերները շատ են, բայց հատկապես այսօր ոևէ մեկ գրթական հաստատության ամենակարևոր մարդահրավերը անն է, որ նյութական պետքերը եւ գրթանպաստները պետքերը միշտ ավելի մեծ են մեր ունեցած են, ադոր համար մեր վրա մեծ բարդավորություն եւ բարդականություն ունենք մեծնելու եւ ավելի զարգացնելու մեր հիմնադրամը, մեր նյութական եգամուտը, որպեսզի գարենանք գրծածի եղածին չափ ավելի աշակերտներու եւ ուսանողներու պետք եղածին չափ ավելի օգնենք, որպեսզի հասնին անոնք բարձրագույն ուսումին։ Լավ, շնորհակալություն ցեզի, Միրա Յարդմյան, այս հարցազրույցին եւ լուսաբանումներուն համար ցեզի հարադեւ վերել կմաղթենք եւ անշուշտ նորանոր զարգացումներ եւ նվաճումներ։ Շնորհակալություն։